1924-ին Պրահայի լեզվաբանական դպրոցն առաջարկեց նախադասությունը բաժանել ոչ թե ֆորմալ հոդերի, ենթակա, ստորոգյալ եւ այլն, այլ ակտուալ հոդերի՝ թեմա եւ ռեմա։ Թեման այն է, ինչի մասին խոսվում է։ Ռեման այն, ինչը նոր է հաղորդվում։ Օրինակ, ես գնում եմ դպրոց, ես գնում եմ թեման է, դպրոցը նորությունը, որ հաղորդվում է։ Ողջույն։ Բունի եթերում այսօրվանից մեկնարկում է ոդքասթների նոր շարք, որը կրում է թեմա ռեմա խորագիրը։ Ինչու թեմա ռեմա, այդ մասին իհարկե կխոսենք այս թողարկման ընթացքում, իսկ մինչ այդ ուզում եմ ասել, որ զրույցների այս շարքը նվիրված է Եվրասիա համագործակցություն հիմնադրամի տարիների գործունեության ընթացքում ստեղծված կարևոր արդյունքներին։ ԵՀՀ-ն իր բազմամյա ծրագրերից կարևոր շոշափելի արդյունքներ է բյուրեղացրել, դրանք գրքեր են, մեթոդական ուղեցույցներ, ձեռնարկներ, ֆիլմեր, քաղաքականության մշակման գործիքներ եւ այլն, որոնք տեղ են գտել ԵՀՀ համալսարան խորագրի ներքո։ Պոդքասթների այս շարքում մենք անդրադառնալու ենք հենց այդ նյութերին եւ այժմ ես ուզում եմ սիրով ներկայացնել իմ այսօրվա զրուցակիցներին։ Արձակագիր, Եվրասիա համագործակցություն հիմնադրամի տնօրեն Գևորգ Տեր-Գաբրիելյան եւ գրող Վահրամ Մարտիրոսյան։ Բարի օր, սիրելի հյուրեր, եւ շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Նախքան մեր զրույցի բուն թեմային անցնելը, ես իմ խոստմանը համաձայն առաջարկում եմ մենք մի փոքր պարզաբանենք մեր ոդքասթի վերնագիրը՝ թեմա ռեմա։ Դե թեման պարզ է, հանրաճանաչ բառ է, երևի պարզաբանման կարիք ունի ռեման եւ իրենց համադրությունը որպես ոդքասթի վերնագիր, ինչ նկատի ունենք մենք։ Դե Պրահայի լեզվաբանական խմբակ գոյություն ուներ 20-րդ դարասկզբին, 20-ական, 30-ական թվականներին, որը միավորում էր մի շարք շատ կարկառուն լեզվաբանների, ներառյալ Ռոման Յակոբսոնին, օրինակ, երբ նա արդեն Ռուսաստանից արտագաղթեց խորհրդային միությունից, եւ դա նրանց տերմինաբանությունն է, նրանք ձև էին փնտրում նորովի մեկնաբանել քերականությունը լեզվի եւ առաջարկեցին փոխանակ ավանդական մոտեցումը լինի ենթակա ստորոգյալ այնտեղ բան լրացումների եւ այլն, մեկնաբանել այն տեսակետից, թե ինչն է խոսքի հիմքը, որը խոսացողների միջև համարվում է հասկանալի եւ հայտնի, եւ ինչն է նորույթը, որը հաղորդվում է։ Եվ շատ պարզ օրինակներով, ասենք, ես գնացի տուն, այստեղ խոսքի հիմքն է ես գնացին, իսկ այն նորույթը, որ հաղորդվում է, տունն է։ Իհարկե ավելի բարդ են իրենք ներկայացնում, ասենք գնացին կոչվում է հարաբերական բառ, ես թեման է, բայց մտավ ընդհանուր խոսույթի մեջ եւ ոչ միայն լեզվաբանական այդ տարբերակումը, երբ ուզում ես ընդգծել, որ նորույթ ասվի, նորույթ է ասվում, օրինակ դա շատ լավ երևում է երկխոսություններում, օրինակ ասում են ուր ես գնում, տուն, նա չի ասում ես գնում եմ տուն, միանգամից ասում է տուն, այսինքն միանգամից միայն ռեման է տալիս, որովհետև ուր ես գնումից պարզ է արդեն, որ ինչ որտեղ գնում է։ Դա է մոտեցումը, մեր նպատակներ այս հրատարակություններով, այս նյութերով, այս արտադրանքով, արդյունքներով նորույթ մտցնել հայոց դիսկուրսի մեջ։ Ընդհանրապես իմ տպավորությունն է, որ քիչ է նորույթը մեր դիսկուրսի տիրույթում, հաճախ կամ շատ ծանծաղ բաներ են ասվում, գրվում, նաև գիտության կողմից, հումանիտար գիտության, կամ թարգմանվում է այն, ինչ արտասահմանը ստեղծել է, թարգմանության որակին էլ չանդրադառնանք, բայց մեր կոնտեքստի մեջ այդ թարգմանությունները միայն ուրիշի կրկնություն են դառնում։ Եվ շարքի նպատակներ հայերը Հայաստանում, հայաստանցի, պարտադիր չի, որ ազգությամբ հայ լինի, բայց հայերեն հետազոտություններ անեն, լավ որակի ու աշխատենք ինչ-որ թեմաներ նորովի կամ առաջին անգամ արտացոլել։ Ասենք այս գիրքը հանդուրժողականության և անհանդուրժողականության դրսևորումները հայ գրականության մեջ կքննարկվի, սա առաջին անգամ է արվում, որ հայ գրականության մեջ հանդուրժողականության առիքը քննարկվի։ Հիմա հանդուրժողականությունը ինքնին է արդեն նոր առիք համեմատաբար, այսինքն այն գիտականորեն սկսել է մեկնաբանվել միայն, ասենք, 19-րդ դարից,
արևմտյան աշխարհում, հա? Բայց հայ գրականության մեջ ընդհանրապես նորույթ է եւ մոտեցումն է նորույթ, որ արժեքները դիտարկես, ինչ արժեքներ են արտացոլվել այս գրականության մեջ։ Եվ այդպես ամեն գործ, որը ուզում ենք ներկայացնել, ինչ որ հուսով ենք, որ նորույթ է բերում, դրա համար ռեման ենք ընդգծում եւ առաջարկում ենք հայաստանյան հասարակությանը ռեմաներ ստեղծել, այսինքն մի քայլ առաջ գնալ արդեն եղածից։ Կավելացնեի, որ այն ինչ որ ես գրել եմ, աշխատել եմ, որ ռեմա լինի եւ թեմայով չսահմանափակվի եւ միգուցե ինչքանով է ճիշտ, որ իմ օրինակը բերեմ, բայց իմ սողանք վեպը, որ լույս տեսավ եւ դարձավ նոր ժամանակների առաջին բեսթսելլերը, երկար ժամանակ ամենաշատ վաճառված գիրքն է եղել, բոլորը սպասում էին, որ ես սողանք երկու կգրեմ, որովհետեւ արդեն տաջողությունը կար, բայց ես գնացի պատմության խորքերը եւ Կիլիկիայի մասին պատմավեպ գրեցի, այսինքն իմ բնավորությամբ ես ձանձրանում եմ, եթե ինչ որ մի բան պետք է կրկնեմ, եթե համարում եմ, որ ինչ արդեն հաջողության հասել եմ, իմ նպատակին հասել եմ, այնպես որ այդ մոտեցումը ինձ շատ մոտ է եւ դա է պատճառը, նաեւ երևի պատճառներից մեկը, որ Եվրասիա հիմնադրամի հետ ժամանակ առ ժամանակ համագործակցում եմ։ Ինչպես ասում են, ի սկզբանե էր բանն, այսինքն խոսքը, միտքը, տեքստը, եւ պատահական չէ, որ Պոդքասթների մեր առաջին թողարկման համար ես ընտրել եմ այս փոքրիկ, բայց կարծում եմ շատ խորհրդանշական ձեռնարկը, որը կոչվում է Հրատարակչական գործընթացի ուղեցույց, հրատարակված ԵՀՀ համալսարան խորագրի ներքո։ Այսօր համացանցի եւ արհեստական ինտելեկտի զարգացման մեր տարում, ինձ թվում է, մեր շուրջ բոլորը խոսք է ամեն ինչը, թե գրավոր, թե բանավոր, կա արդեն ChatGPT-ն եւ մասնագետները անդդ ահազանգում են, որ մոտ ապագայում, ասենք, գրելու, ստեղծագործելու, տեքստ վերարտադրելու ֆունկցիան մարդուց ամբողջովին անցնելու արդեն արհեստական ինտելեկտին։ Եվ սրա կողքին կամ սրա հետ մեկտեղ կա Եվրասիա համագործակցություն հիմնադրամը, կան միգուցե քչականակալ կազմակերպություն ներևս, ովքեր այսպես ասած անսակարկելի բծախնդրությամբ են մոտենում ցանկացած տեքստի, որը պիտի հայտնվի ընթերցողի սեղանին։ Շատերի մոտ կարող է հարց առաջանալ, ինչու։ Ինչպես էս պատմությունը սկսվեց, ինչպես ես արդեն ասացի, առաջին մեր այսպես խոշոր գործը դա այդ հանդուրժողականությունը հայ գրականության մեջ գիրքներ, եւ հետո մի շարք ուրիշ այդպիսի գրքեր սկսեցինք ստեղծել, բռնության մշակույթը Հայաստանում, չորս պատմություն իշխանության մասին, հետո այդ բանը, ասենք ես վերջերս արդեն բարարանը ստեղծեցինք գողական բարերի, եւ դրանք բոլորը մեթոդաբանորեն իրար միավորված են, այսինքն հասկանալի է, որ թեման ինչ-որ քայլից քայլ է գնում, հա, բռնություն, հանդուրժողականություն, բռնությանը կից գողական լեզուն, եւ այլն։ Եվ այդ գործը անելիս մենք հասկացանք, դե մենք հրատարակչություն չենք մասնագիտացած, հասկացանք, որ մեզ հմտություն է պետք, ինչպես գիրքը հասցնել իր որակին, այն որակին, երբ դու ընթերցողին չես ամաչում գիրքը հրամցնել։ Հիմա մեզանում կան հրատարակչություններ Հայաստանում, բնականաբար, բայց իրենց նոու-հաուն էլ է փակ, երբ դու չես հրատարակիչը, այլ դու պատվիրում ես, դու չես կարողանում, շատ երկար ժամանակ է պահանջվում, որպեսի նրանց հետ բանակցես եւ ստանաս այն, ինչ դու ուզում ես։ Հետո կան հեշտ տեքստեր եւ բարդ տեքստեր, դժվար տեքստեր, օրինակ ժողովածու անելը շատ բարդ է, որովհետեւ տարբեր հեղինակների պատվիրում ես տարբեր գործեր, նրանք ամեն մեկը իրենց ոճով, իրենց նաեւ ձևավորմամբ են ուղարկում, հետո այդ ամենը պիտի ընդհանուր հայտարարի բերվի։ Եվ ահա այդ փնտրտուքի մեջ դիզայնի, տառատեսակների նույնիսկ եւ այլնի, մենք մեծ փորձ կուտակեցինք եւ նախ հայտնաբերեցինք, որ հայերեն գոյություն չունի այդպիսի ձեռնարկ։ Դա ամենագլխավոր հայտնություններ, որ հայոց լեզվով գոյություն չունի այդպիսին ձեռնարկ։ Գրքի վերջում մենք նշում ենք երկու միայն դեպք լավ փնտրտուքից հետո, մեկը ուրեմն բանն է, 1953 թվականին
հրապարակված պոլիգրաֆիական եւ հրատարակչական տերմինների ռուս-հայերեն համառոտ բացատրական բառարան։ Եվ մյուսը 2003 թվականին հրապարակված Colin P, այսինքն P Colin, ինձ թվում է անգլերենից թարգմանած հրատարակչական տպագրական եզրերի բառարան։ Այսինքն միայն այդ երկու բառարանը կա, իսկ ձեռնարկ ընդհանրապես չկա։ Եվ մենք ստեղծեցինք այս ձեռնարկը, եւ ինչպես ստեղծեցինք, սա նախ եւ առաջ նախատեսված է ոչ մասնագիտական հրատարակչություն, հրատարակողների համար, ՀԿ-ների, որովհետեւ մեր ընդհանուր տպավորությունն այն է, որ հիմա շատ շատերն են հրատարակում եւ մարդիկ անձամբ կարող են գիրք հրատարակել եւ ՀԿ-ները անընդհատ արտադրում են հրատարակվող ինչ-որ նյութեր, որակը հաճախ շատ վատն է լինում։ Եվ ոչ միայն մեր ԵՀՀ-ի կանոնները այստեղ ընդգրկեցինք, մշակեցինք, այլ նաև սա հրապարակեցինք ուրիշներին էլ կարող է պետք գալ այդ իմաստով, այդ նպատակով։ Որպես առաջին քայլ, իրականում երևի պիտի լինի մի քանի հատ այսպիսի ձեռնարկ, ավելի մասնագիտական եւ այլն։ Ես կարող եմ մի փոքր փորձել համապատկերը տալ վերջին 30 տարիների, այսինքն սովետական ժամանակ ի վերջո բավականին համակարգված էր եւ մասնագիտացված էր, խիստ մասնագիտացված էր ոլորտը, ճիշտ հրատարակչությունները մի քանիսն էին ընդամենը, բայց ասենք գրախոսությունների փուլ պարտադիր, որ պետք է ծրագիրը գրախոսվեր, հետո հանձնարարվեր տպագրության, հետո այդ ժամանակ խմբագիրներ աշխատում, սրբագրիչներ աշխատում, հետո կար մի խորհրդավոր օղակ գրաքննությունը, որտեղ կարող էր այդ գիրքը մկրատվել կամ ընդհանրապես դուրս թռչել տպագրական գործընթացից, բայց եթե դա էլ էր անցնում բարով խերով, ուրեմն գիրքը տպագրվում էր։ Հետո 90-ականներից սկսած հրատարակչությունները շատացան, բայց հրատարակչական գործառույթները պակասեցին, այսինքն հրատարակիչները դադարեցին իրենք հեղինակներ ընտրել, իրենք հեղինակների հետ աշխատել, գրախոսություններ կազմակերպել, եւ եկավ մի շրջան, ուղղակի ով որ փողեր ճարում, այդ իրենք էլ գիրքը տպագրում էին։ Եվ նույնիսկ ես հիշում եմ 2000-ականների սկզբնային նույնիսկ Ռուսաստանում, ասենք, գրքեր կային, որ Google Translate-ով էին արած, Google թարգմանչով էին արած, եւ Ռուսաստանում փող միշտ շատ է եղել, հատկապես 2000-ականների սկզբին հատկապես, այսինքն, բայց այդ տպագրական գրահրատարակչական մշակույթը նահանջել էր կամ վերացել էր եւ իրենց թույլ էին տալիս Google Translate-ով արած թարգմանությունները տպագրել, իսկ այն ժամանակվա Google Translate-ը շատ-շատ ավելի վատն էր, անգամներով ավելի վատն էր, հիմա բազմապատիկ ավելի լավացել է որակը։ Այսինքն մենք այսպիսի փուլեր ենք անցել Եվրոպա, Եվրասիա համագործակցություն հիմնադրամի գործունեությունը, ինչով եմ ես շատ դրական գնահատում եւ քչերից մեկն եմ համարում, որ պետության մոդելի նման է գործում, այսինքն երբ որ ինչ-որ մի բան չի բավարարում, իրենք այդ բանը ստեղծում են, ոչ թե սպասում են, մինչև կստեղծվի։ Այդ իմաստով ընթացքում, այսինքն սովորելով, փորձ ձեռք բերելով եւ ստեղծելով մի բան, որը որ կսպասարկի այդ գործին, այս իմաստով շատ ուսանելի է եւ շատ կարեւոր, շատ ուղերձային է, որպեսզի եւ ՀԿ-ները եւ յուրաքանչյուր ոք, որ նախաձեռնում է տպագրությունը եւ այստեղ չկա հրատարակիչ, որը որպես հրատարակիչ է գործում, այլ կա տպագրիչ հրատարակիչ, փողը տվեք, ես կտպեմ։ Եվ ասենք իրենք չեն նայի, որ դիզայնը վատ է, ինչ-որ դեպքում կարող է ասեն, այ լուսանկարի պիքսելները կետայնությունը ցածր է եւ դրանով բավարարվեն, ցավոք սրտի վերջին տարիներին մի քանի առիթ եմ ունեցել, երբ որ տպագրության արդեն պատրաստված գիրքը ինձ ուղարկել են կարդալու, որպես ընկեր ուղակի, եւ ասենք մի դեպքում 500-ից ավելի վրիպակ եմ գտել, մյուս դեպքում
արդեն տպագրության ստորագրված գրքի մեջ 60-70 վրիպակ միայն, իսկ էլ չեմ ասում խմբագրի գործառույթի մասին, երբ որ խմբագիրը կարող է կառուցվածքը փոխելու առաջարկներ անել, խոսքը այս տիպի գրքերի մասին է, մասնագիտական գեղարվեստականի դեպքում բուն գաղափարի իրագործմանը վերաբերող նկատառումներ ասել հեղինակին, իհարկե ոչ մի խմբագիր, որը համապատասխանում է այդ բառի ոգուն, չի անի ինչ-որ դիտողություններ կամ չի վիրավորի հեղինակին, որովհետև հեղինակի խոսքը որոշիչ է, բայց կարող է որպես խմբագիր առաջարկներ անել, որոնք որից կարող է շատ շահել գիրքը. Այսինքն այսպիսի ձեռնարկը շատ կարևոր է մեր դաշտի համար, մինչև, չգիտեմ, մի քանի տասնամյակ հետո երևի հրատարակչությունները ամբողջությամբ կործեն որպես հրատարակչություն և ոչ տպագրիչ և ոչ որպես տպագրիչ հրատարակիչ, այսինքն սա լավորից չի, որ Եվրասիա համագործակցություն հիմնադրամը այսպիսի ձեռնարկ է տպագրել, բայց սա այսպես ասած ինքնասպասարկման մի դրսևորում է, որը պետք է լինի, որովհետև սա մեր երկիրն է, մեր պետությունն է, որտեղ որ ավանդույթը չի բավարարում, որտեղ որ պետական գործունեությունը, պետության գործառույթները չեն կարգավորում, չեն բավարարում, մենք պետք է դա վերցնենք մեզ վրա, ովքեր որ կարող են դա անել, բայց պետք է այդ պատրաստակամությունը լինի, այդ իմաստով ես շատ կարևոր եմ համարում, որ այդ գրքերի դարս կա դրված, Գևորգի դիմաց, դա լրացնում է ինչ-որ մի բան և նաև շատ կարևոր է, որ այսպիսի հկայական մի դրսևորում կա, որ նյութի հանդեպ հետաքրքրությունը սկսվում է դրամաշնորի հայտը լրացնելուց և ավարտվում է վերջին գումարը ստանալով, իսկ այս դեպքում մենք տեսնում ենք, որ արված աշխատանքը շարունակվում է մինչև գրքի, որպես գրքի արդյունք, որը նույնպես շատ կարևոր է, որովհետև մեր պաշարները, ինչքան էլ հին ժողովուրդ ենք և տաղանդավոր, շատ մեծ չեն և առհասարակ ափսոս է, որ ինչ-որ աշխատանք սկսվի և զուտ դրամաշնորային տրամաբանությամբ ավարտվի։ Շարունակեմ, եթե կարելի է, մի քանի նկատառում էլի, նախ իրոք, պիտի ասեմ, որ գիրք ստեղծելը մանավանդ ոչ շատ ակտուալ թեմայի վերաբերյալ, որոնք սովորաբար ոլորտային քաղաքականությունների դաշտում շատ ակտուալ են, ասենք դրամաշնորհներ են հատկացվում այդպիսի թեմաներին, արդեն մարտահրավեր է, որովհետև գրեթե փող սովորաբար դրամաշնորհ չեն հատկացնում հենց այդ գործի համար, շատ քիչ կան դոնորներ, որոնք այդպիսի քաղաքականություն վարում են, և մենք շատ շնորհակալ ենք մեր դոնորներին, որոնք թույլ են տվել, որ այս շարքը, ԵՀՀ համալսարան շարքը արտադրվի տարբեր ծրագրերի որպես լուսանցքային մաս, ոչ մի ծրագրում գիրք ստեղծելը չէր կարող լինել գլխավոր շեշտադրված բան, որովհետև սովորաբար այդպիսի ծրագրերում ցանկանում են, որ մարդիկ հավաքվեն, սեմինարներ լինեն, այդպիսի գործողություններ լինեն, իսկ հետո վերջին արդյունքը իրոք ոչ թե ՀԿ-ներին մեղադրելու բան է դա, այլ կյանքի դրվածքի քաղտնտեսության պատճառով է, որովհետև դրամաշնորհն ավարտվեց, դու պիտի ուրիշ գործ անես, ուրիշ դրամաշնորհի հիման վրա սովորաբար, և ժամանակ չի մնում վերադառնալ, հենց այդ պատճառով էլ մենք սա ստեղծեցինք, և սրանց դրամաշնորհային կյանքի փուլը շատ ավելի փոքր է, քան այն աշխատանքը, որ իր վրա դրվում է, երբեք լրիվ չեն ֆինանսավորվում ոչ մի դոնորի կողմից, հսկայական քանակությամբ կամավոր աշխատանք է տրվում, և բացի դրանից, երբ հրատարակվում է, դրանով չի ավարտվում պատմությունը, այ հենց այս գրքում կա բաժին, որը կոչվում է մարքեթինգ, բայց դա ոչ շահութաբեր մարքեթինգի մասին է խոսքը, այսինքն ինչպես տարածել հետո, ինչպես քննարկումներ անել գրքի շուրջ, և այդ ամբողջ
resursi ծախսը մենք մեզ վրա ենք վերցնում, ինչպես գրադարաններում տարածել, ամբողջ Հայաստանով մեկ տարածել, շուրջը քննարկումներ անել եւ այլն։ Եվ պիտի ասեմ, որ ինչպես նշեցինք, հրատարակչական մշակույթի խոշոր բացեր կան, ներառյալ այն, որ սա բացակայում է, այսպիսի ձեռնարկները, բայց իմացել ենք, որ Երևանի պետական համալսարանում մասնագիտացում է լինելու, չեմ իմանում մանրամասները, հրատարակչական գործի մասնագիտացում, որը ինձ թվում է շատ կարևոր է եւ դա տեղի է ունենում երբեմն, էլի, երբ մենք կամ ինչ-որ մեկը մի արձանագրում է մի խոշոր բաց, հետո ուրիշ խաղացողները դաշտի մեջ մտնում են եւ գործը սկսում է առաջ գնալ։ Մյուսը, ինչը որ ուզում էի ասեի, լրացնելով, տեսեք, Վահրամը իր օրինակներում նշում էր ավելի շուտ խմբագրական եւ սրբագրական խնդիրները։ Այս փոքրիկ, շատ փոքրիկ ձեռնարկում իրոք տեղ կա զուտ որպես նմուշներ եւ խմբագրական խնդիրների եւ սրբագրական խնդիրների եւ թարգմանական խնդիրների եւ տեխնիկական հարցերի, որովհետեւ էլի եմ կրկնում, օրինակ հայերենում չկան լավ տառատեսակներ, շատ քիչ են տառատեսակները իրականում, ասենք փաստորեն, եթե մասնագիտական այդպիսի տերմին կա, որը բոլորս երևի համակարգչում տեսնում ենք, սերիֆ եւ սանսերիֆ, դա շատ հետաքրքիր պատմություն է, այդ սերիֆը կերիկն է տարի վրա ավելացող, հիմա մեզանում սանսերիֆ ստանդարտն է գնացել, մինչդեռ ինչու գոյություն ունի, այսինքն առանց սերիֆի, առանց կերիկների, իսկ ինչու գոյություն ունի այդ երկու տարբերակը տառատեսակների, որովհետեւ սերիֆի դեպքում կերիկներով աչքդ ավելի է կպնում տեքստին, բառին, չես կարող շատ արագ աչքի անցկացնել, դրա համար ասենք խորհուրդ էր տրվում դասական ժամանակներում գեղարվեստական տեքստը սերիֆով անել կերիկներով, որովհետև տեքստի լեզվի ոճի մեջ մարդ պիտի խորանա, իսկ ասենք գիտահանրամատչելի տեքստը կարելի էր նայած որ դեպքերում եւ առանց կերիկների տարատեսակով անել, մեզանում հիմա երևի 99% տեքստերի, եթե հատուկ ինչ-որ հեղինակ չի պահանջում, ինչպես ես մի 10 տարի առաջ պահանջեցի, հետո ես էլ ձեռք քաշեցի, սանսերիֆ է գնում առանց կերիկների շրիֆտերով, դա մի բան, մյուսը ընդհանրապես ասում եմ շատ քիչ կան տարատեսակներ։ Եվ ահա Վահրամը ասում է, լավ է, որ մենք նաև այս մակարդակի հարցերով ենք զբաղվում, եւ դա իրոք մեր, այսպես ասած, ինչ ասեմ, ստիպված վայրեջքներից մեկն է, որովհետեւ եթե դու ուզում ես այնպիսի բարդ թեմա ուսումնասիրես, ինչպես հանդուրժողականությունը հայ գրականության մեջ կամ բռնության մշակույթը Հայաստանում, եւ դու բազային ինչ-որ բաներից զուրկ ես, տեխնոլոգիաներից, մոտեցումներից, ալգորիթմներից, հա, ինչ ես տեղի ունենում, դու փաստորեն կյանքը առաջ է գնում, իբր զարգացումը առաջ է գնում, բայց բազային ինչ-որ բաներից զուրկ ես, դա նույնն է, ինչ որ ասում են շատ դեպքերում երեխաների մասին, որ երբ նրանք ծնողական հոգսից դուրս են լինում, ասենք ինստիտուցիոնալ են մեծացվում, որոշակի բազային հմտություններ ձեռք չեն բերում, այդպիսի խնդիր գոյություն ունի, հիմա նույնը այստեղ է, կամ նույնը ինչ որ ասես, որ մարդը առաջին 3-4 դասարանը չի ավարտել, բազմապատկման աղյուսակը չի սովորել, բայց միանգամից պիտի 7-րդ դասարանում հանրահաշիվ եւ երկրաչափություն սովորի, այ այդպիսի խնդիր կա, դրա համար դրան անդրադառնալը նույնպես շատ կարեւոր է։ Իմ կարծիքով այս ձեռնարկը բավականին հանրամատչելի լեզվով է գրած, հարուստ է օրինակներով, մանրամասն բացատրություններով եւ մի տեսակ դասագրքային դասագրքի տպավորություն ստացա ես կարդալով, բայց այլ բան էի ուզում հարցնել իհարկե, չնայած ձեր խոսքում անդրադարձակ դրան եւս մասնագիտական ռեսուրսի մասին էի ուզում հարցնել, որովհետեւ ձեռնարկում բավականին շատ է նշվում եւ հասկանալի է, որ լավ տեքստ ստանալու համար, լավ վերջնական արդյունք ստանալու համար եւ լավ սրբագրիչ է պետք, եւ լավ խմբագիր է պետք, եւ լավ թարգմանիչ է պետք, եւ լավ դիզայներ է պետք, որպեսզի դու ունենաս այն պրոդուկտը, որն իրոք ուզում ես։ Հա, իհարկե ողջունելի է, որ Երևանի պետական համալսարանում նախաձեռնեցին հրատարակչական գործ մասնագիտությունը, բայց եւ այնպես 30 տարի մենք փաստորեն լիքը քանակությամբ
արտադրանք ենք ստեղծել առանց այս մասնագիտական ռեսուրսի։ Ես չեմ սիրում հորատեսական բաներ ասել, բայց զուտ գրահրատարակչական իմաստով, գրականության սպառման իմաստով մենք փոսի մեջ ենք հայտնվել եւ այդ փոսից դուրս գալու շատ երկար ճանապարհ ունենք անցնելու, խոսքը վերաբերում է գրքերի սպառմանը, այսինքն ինչ որ պահից մարդիկ դադարեցին գրքերը առնել, որովհետեւ փող չկար, ինչ որ պահից եւ այդ ժամանակ հայտնվեց համացանցը անվճար ռեսուրսով, որը ռուսական համացանցներ, որտեղ շատ բան կար, համարյա ամեն ինչ կար եւ անվճար էր, ի տարբերություն, ասենք, արևմտյան, եւ մարդիկ սովորեցին այդ անվճարությանը, ձրիությանը, որ գիրքը կարող ես, ասենք, եթե հայերենը 5000 դրամ արժի, իսկ ռուսերեն կարող ես անվճար կարդալ, անվճար կկարդաս, ու այս դեպքում շատ դժվար է մարդկանց համոզել, որ չէ, այդպես մի արեք, այսինքն իմ ասած է ձեր հարցի վերադառնալով, ինչն է, երբ որ եթե լիներ այնպիսի սպառում հայերեն գրքի, որին որ որը պետք է լինի, այսինքն 3 միլիոնանոց ժողովուրդը պետք է իր ամենաճանաչված գրողների գրքերը, ասենք, մի քանի հազար կամ 10-տասնյակ հազար օրինակներով սպառի, այդ դեպքում հրատարակչությունները իրենք այդ արեստավարժներին կհավաքագրեն, եթե պետք է կկրթեն։ Հիմա մեծ մասամբ իրենք գոյատևման ռեժիմում են եւ ասենք նրանք, ովքեր որ ավելի ամբիցիոզ են, լավ իմաստով ավելի հավակնոտ են, իրենք այս ցախ ձեռքով ինչ որ փող են աշխատում որպես բիզնես, որպես տպագրիչ հրատարակիչներ, աջ ձեռքով ժամանակ առ ժամանակ տպագրում են որպես հրատարակիչ այն գրականությունը, որը իսկապես շատ անհրաժեշտ է եւ բարձրաժեք է եւ իրենց կարծիքով եւ միջազգային մակարդակով։ Այսինքն այդ փոսը ես չեմ պատկերացնում ինչպես պետք է լծվի, որովհետեւ նաեւ այդ ընթացքում առաջացավ եւ սրվեց մրցակցությունը տեսողական արվեստների հետ, կինոյի հետ, նույնիսկ այսօրվա համացանցն էլ ինքը տեսողական է, այսօրվա TikTok-ն էլ ավելի շատ տեսողական է, այսինքն տեքստը երկրորդ պլանում, այո, դեր եւ տեսողական մշակույթը ավելի հեշտ է ընկալվում եւ ավելի հեշտ մարսելի է, այսպիսի մի անարդար մրցակցության վիճակ է, որը հեշտությամբ չի կարող հաղթահարվել, այսինքն ես լուծումը տեսնում եմ մի կողմից առանձին այդպիսի նախաձեռնություններ, ինչպիսին որ Երևան պետական համալսարանն է ցուցաբերել, ասենք հրատարակչական գործի մասնագիտացում, եւ մյուս կողմից իրավիճակի փոփոխություն, նաեւ այսպես ասեմ, առօրյա ուշադրության մշակույթի փոփոխություն, որովհետեւ այսօր մենք զբաղված ենք, մենք մեկօրյա հասարակություն ենք, այս պահին առանց հետ էլ մենք ծանր վիճակում ենք, ասենք Արցախի այս շրջապակումը վերցնենք, որ կարող է հունից անել հոգեկան հավասարակշռությունից անել ցանկացած նորմալ մարդու, բայց դրանից առաջ, դրանից հետո, պատերազմից առաջ, հիմա որ ասենք խոսենք, մարդիկ կմտածեն, չէ՞, որ այն ժամանակ երանելի տալու, կարող ենք երանելի տալ այդ ժամանակներին, բայց այն ժամանակվա համացանցը վերցրեք, սոցցանցերը վերցրեք, ամեն օր կարծես աղետ էր, մենք կյանքը ապրելու մշակույթը, ուշադրությունը բաշխելու, մեր հույզերը բաշխելու խնդիր ունենք, այդ խնդիրը լուծվելու հետ, այդ խնդրի լուծումն է նաև վերելու նրան, որ ասենք գրահրատարակ գրքի հանդեպ ուշադրությունը զբաղեցնի իրեն արժանի տեղ, ես որպես գրող, եթե գրող եմ, չի նշանակում, որ ես մտածում եմ, որ 95%-ը գրականություն լինի, ասենք եթե այսօր 3%-ն է, լինի 7%-ը, դա նվազագույն արժանի տոկոսն է, այդ ժամանակ նաև այս
arestavajutyan khntirnere kluts'ven yev masnagetneri nergravman masnagitakan kadreri stegtsman khntire kluts'i. Խորքային դիտարկում արեցիք մեր հասարակության մասով, որ մտածելու տեղիք է տալիս իրոք։ Իրավիճակային լուծումներ փնտրող հանրություն ենք էլի ամեն պարագայում։ Մեկօրյա հասարակություն։ Ինչ? Մեկօրյա հասարակություն։ Ադե նախդի այդ խոսել ենք այդ ամեն ինչի մասին, նախդի մոտեցումը եւ ծանր կյանքից եւ սակայն նաեւ հա քաջալերվող որոշակի ուժերի կողմից։ Այո, բայց քաջալերվող եւ այդ այդ իրավիճակը անպայման սրված է։ Միշտ բա, այսինքն պատկերացրեք, որ միայն ռուսական շկոլան է եղել, արդեն ասացինք, հա, գրահրատարակչական ամբողջ խորհրդային միության տարիների ընթացքում, եւ այս 30 տարվա ընթացքում ուրիշ այլ ընդհանրապես չի առաջացել, այսինքն, եւ մյուսը շատ կարեւոր բան, առաջնորդի հարցը այդ սուբյեկտայնության, այդ ռազմավարական ով չակերտներով, որ ասում ենք, հա, խնդիրն ի՞նչն է, այ ասում ենք, բան, գրա, սերպագրիչ, խմբագիր, դիզայներ և այլն, տեսեք ինչ է տեղի ունեցել, խմբագրի դերը հենց Վահրամի ասած խնդիրների պատճառով գրեթե անհետացել է, այսինքն խմբագիր, որը գրեթե համահեղինակի պես հեղինակին խորհուրդներ է տալիս, բացի ստանդարտները պահպանելուց, փոխարենը սրբագրիչները գուցե ուզած չուզած իրենց վրա վերցրել են խմբագրի գործառույթը, բայց սրբագրիչները մեծ մասամբ խմբագիր չեն, որովհետև իրենք սովորել են որոշակի նորմի տեսակետից նայել տեքստին, ստեղծագործական մոտեցումը, ստեղծագործական վերաբերմունքը, եւ նկատի չունեմ միայն գեղարվեստական տեքստերը, լուրջ խոհափիլիսոփայական լինի, թե գիտահանրամատչելի, թե գիտական հոդվածը, նույնպես ստեղծագործական ձևավորում է պահանջում։ Սրբագրիչը, ասենք, առանց հասկանալու այդ ժանրը եւ առանց խորանալու դրա մեջ, շատ հաճախ բացի տարական սխալները ուղղելուց նաեւ խմբագրական առաջարկներ է անում, որոնց կարիքը չկա, բայց խմբագիրը չկա, մյուսը, դիզայները կամ հակառակը, ասենք այդ սրբագրիչի փոխարեն չկա այն խմբագիրը, որ շատ մասնագիտական գրականության դեպքում, ասենք այդ մասնագետին ասի, որ ասենք չի կարելի մի պարբերության մեջ մի բառը 15 անգամ կրկնել։ Բայց եմ ասում։ Եվ հա, եւ էլ չենք ասում տեքստի գրավչության մասին։ Իրանք երբեմն սրբագրիչները լավ իմաստով են այդ գործը անում, բայց շատ, բայց դա նրանց գործառույթը չի, այսինքն իրար խանգարող գործառույթ են, տեքստի լեզվի նորմերը պահպանելը, վրիպակները որսալը, versus համահեղինակորեն որպես խորհրդատու հեղինակին ուղղորդելը եւ բովանդակային առումով։ Հետո սրբագրիչը տեքստը կարդալուց իմաստը հաճախ չի հասկանում, նա ուրիշ գործով է զբաղված, խմբագիրն է, որ տեքստը կարդում է եւ իմաստը հասկանալու, իմաստի շահից ելնելով է խորհուրդներ տալիս։ Էլ չասած շարողը, ձևավորողը կամ դիզայները, կամ տարբեր լինեն, թե նույն մարդը լինի, նաեւ ասենք բանի, հա, այդ այսպես նկարչական մասը, պատկերային մասը, նրանք գիրքը չեն կարդում։ Եվ տեսեք ինչ է ստացվում, կա սրբագրիչի գործառույթ, մասնագիտություն, կա խմբագրի, կա դիզայների, կա համակարգչային շարված կանողի, կարող են դրանք տարբեր լինել, նույնը լինել եւ այլն, կա տպագրիչի, իսկ ով է միավորում իրենց բոլորին, այդ ռազմավարական ովը, այդ պրոյեկտի ղեկավարը, հեղինակը ուրեմն պիտի հասկանա տպագրության այբուբենը, որ կարողանա դա անել, խմբագիր պիտի լինի, որը հաճախ չկա կամ ձևական գործառույթ է դրսևորում, պրոյեկտի ղեկավար պիտի լինի եւ գլխավորը նրանց բոլորին միավորի, եւ ընդհանրապես ասենք այն փաստը, որ շարողը տեքստը շարում է տեխնիկապես առանց խորանալու դրա մեջ, հազար ու մի խնդիր է ստեղծում, որովհետեւ հետո լինի դա խմբագիրը, թե սրբագրիչը, պիտի թե հեղինակը, պիտի հետ ուղարկեն, ասեն չգիտես, սա սխալ է շարված, այսինքն եթե դու մի անգամ կարդաս հասկանաս, իսկ դա ճիք է պահանջում, դա ռեսուրս է պահանջում, եթե դու կարդաս հասկանաս, դու կկարողանաս, ժամանակակից քաղաքակրթությունը ինչ է անում,
industrial e dartsum, algoritmer e stegtsum, bolori hamar nuyne scheman, che gitem, vore verartadreli e. Ai, menk portsel enk da anel, dra hamar mi ktor e steg ka, asenk, entamene mi kani orinak vochakan khntirneri, mi kani orinak tarkmanakan khntirneri. Ամբողջ պատմությունը թե որ ինչ հարցերի պիտի ուշադրություն դարձնես, սկսած ասենք բանից այն առաջի էջում ինչ պիտի գրվի, որ չմոռանաս։ Ներառյալ ասենք եթե նվիրում ես ինչ-որ մեկին, ասենք տեքստը նվիրում եմ հայրիկիս, մայրիկիս, դա որտեղ պիտի գրվի, մինչև վերջին էջը, որտեղ պիտի ասենք գրվի և գրականության ցանկը և այլն։ Եվ պատկերացեք ինչպես այդ ամենը պիտի ձևավորվի, որպիսի նույնական լինի ամբողջ գրքի մեջ։ Դա էլ է, ախր խնդիրը ինչն է, որ ենթա վերնագրերը եթե շատ են, լիքը գիրք կա, որտեղ սխալ են այդ ենթա վերնագրերը առած, այսինքն մի գլխի վերնագիրը հետո մյուս գլխի դեպքում այլ շրիֆտով է արվում, իսկ ենթա վերնագիրը համապատասխանում է գլխի վերնագրի շրիֆտին, հա, այդ ամբողջը իմի բերելը, և սա է օգնում, բայց բացի սրանից պիտի լինի նաև այդ անուղը, այդ մենեջերը, այսպես ասած, որը այդ ամենը միավորում է։ Մեզանում չկան այդ մենեջերները, մեր հրատարակչությունները, այդ գաղտնի, այսպես ասած, արհեստա, շատ հարգելի, բայց արհեստագործի թաքուն նոու-հաուով աշխատող, հա, որտեղ մի վարպետը եթե հանկարծ շարքից դուրս եկավ, կարող են շատ մեծ խնդիրներ առաջանալ, այ այդպիսի կազմակերպություններ են։ Հետաքրքիր է, դու գիտեք, մեր հայաստանյան հրատարակչություններ առաջարկել եք արդյոք ձեռնարկը և գիտեք իրենց մոտեցումը ձեռնարկին, ասենք, կարծիքը թեկուզ։ Բաժանել ենք, շատ-շատ տարբեր մարդիկ, ոչ պարտադիր հրատարակիչներ, շատ դրական են գնահատել։ Ինչ վերաբերում է հրատարակիչներին, ես չեմ կարող ասել, որովհետև գիտեք ինչ, սա մոդել է։ Եթե նստենք հիմա մի հատ գրագետ հրատարակչի հետ քննարկենք, նա կարող է ասել, այ այստեղ չեք նշել, օրինակ, որ գիրքը ձեր արդեն սխալ է հրապարակված, որովհետև պիտի երկու մատ տեղավորվի այս լուսանցքի մեջ, ձեզ մոտ մեկ ու կես մատ է տեղավորվում։ Սա ընդհանրապես մոդել է առաջարկներ, և իր գլխավոր խնդիրն այն է, որ ծածկի ամբողջ դաշտը, տարբեր խնդիրները իմի բերելով, զուտ ցույց տա տարբերակ, թե ինչպես պետք է մոտենալ այս հարցին։ Սա պարտադրանք չէ, բայց ամեն հրատարակիչ մեր միակ և աներկբայելի առավելությունը այն է, որ այսպիսի գիրք ուրիշը չկա, այսինքն հրատարակիչը կարող է ասել իր անձնական էքսպերտիզան, պրոֆեսիոնալությունը, բայց նա հիմք չի կարող բերել, բացի արտասահմանյան ինչ-որ գրքերից, թե իսկ ինչու են այդպես համարում, մինչդեռ մեր դեպքում ախր լեզուն էլ, հայոց լեզուն այնպիսին է, որ արտասահմանյան ոչ մի հրատարակչական ձեռնարկ լրիվ չի բռնում այդ լեզվին, ինչպես և խմբագրական, ինչպես և թարգմանական, հա, դու պիտի այս լեզվով մտածելով ստեղծես լեզվի հետ գործունեցող մեխանիզմները, գործիքները, այսպես ասած։ Իմ հարցերը այսքանով սպառվեցին, եթե դուք կուզենայիք այլ բան ավելացնել, խնդրեմ ազատ եղեք ավելացնելու։ Չէ, միայն մաղթանք, որ մեր հրատարակիչները շատ լինեն, այնպիսինները, որոնք որ կգործեն որպես հրատարակչություն, ոչ թե տպագրիչ հրատարակիչ, այսինք փողը վերցնեն ապրանքը տան պատվիրատուի ձեռքը, դա մաղթանքն է, և նաև ես շատ կուզենայի, որ մեր հասարակության մեջ ամրապնդված լիներ այդ գիտակցությունը, որ մեր մշակույթը լեզուն գոյություն ունի այնքանով, ինչքանով, որ մենք դա օգտագործում ենք, որովհետև ես տեսնում եմ, ասենք, սոցցանցերում ճոխ ռուսերենով մի երկու հեկտարանոց տեքստ են գրում և պաշտպանում են հայոց լեզուն։ Շատ շնորհակալություն, պետք չի մի արեք այդ բանը, ավելի լավ է, դուք ավելի կարճ գրեք հայերեն գրեք, թեկուզ առաջին փուլում, որովհետև իրենք բոլորը կրթված մարդիկ են, սխալներով, բաներով, և զարգացնեք հայերեն լեզուն, որովհետև հայերեն լեզուն չի կարող օդից ընկնել մեր գլխին, էլի նույն ձևով, ասենք, տեսնում ես, որ իր ոլորտի մեջ
բավականին լավ մասնագետ է, օրինակ պատմաբան, բայց ասենք մեկ էլ հեգնում է լեզվի տեսչության առաջարկած բառերի մի 30 բառ, որոնցից առնվազն 10-15-ը լավն են։ Այն 10-15-ը լեզվի տեսչությունը կարող է այդքան ձախողվել, այսինքն կարող է առաջարկել եւ դրանք չշրջանառեն։ Մենք պետք է տարբերակներ առաջարկենք կամ օգտագործենք եւ դարձնենք իրենց ընտանի։ Այսինքն մենք ունենանք այդ գիտակցումը, որ հայերեն գիրքը կարդալով, մեր մշակույթը գրականությունը սպառելով, մենք նաև քննադատելով, այսինքն ես չեմ ասում, որ կարդացեք, հիացեք, ասենք այս նույն գրքի մեջ հրատարակիչների, եթե որոշ մարդկանց դուր չի գալիս, թող թուղթումատիտով կարդան եւ իրեն ձեռնարկը տպագրեն, սա շատ լավ հիմք է։ Կամ ասենք իմ նման 15-20 գրողի գրքերը կարդան եւ գրախոսական գրախոսեն, թեկուզ եւ բանավոր քննարկեն եւ ասենք 10-15-ին չհավանեն, այն 5-ը իրենց համար հետաքրքիր լինի, դա իրենք դառնում են ավելի լավ գրականության պատվիրատու։ Հիմա կստացվի էլի վերջում կենաց ենք ասում, բայց փորձեցինք նաև վերլուծել, ուղղակի սա որպես մաղթանք ասեմ, որ կարող է 5 հոգու վրա ազդի կամ 10 հոգու վրա ազդի, էլի ես գոհ կլինեմ։ Փաստորեն մենք տեքստից, հրատարակչական գործընթացից այսպես սահուն անցում կատարեցինք լեզվին, լեզվամտածողությանը եւ ավելի ընդլայնեցինք, ինչը բնական է, որտեւ դրանք փոխկապակցված թեմաներ են եւ բայց նաեւ խոսակցության այլ մեծ նյութ։ Դրա համար ես այստեղ ստիպված եմ արդեն ձեզ շնորհակալություն հայտնել զրույցի համար եւ եզրափակել հաղորդումը ձեր թույլտվությամբ։ Իսկ մեզ դիտողներին ասեմ, որ եթե ցանկություն ունեն ծանոթանալու հրատարակչական գործընթացի ուղեցույցին, կարող են գտնել Սույն ձեռնարկը Եվրասիա համագործակցություն հիմնադրամի կայքեջում, ipf.armenia.am, բանալի բառերը մուտքագրելով հրատարակչական գործընթացի ուղեցույց կարող եք ներբեռնել PDF տարբերակը, կարդալ, կապ պահել մեզ հետ, ձեր կարծիքը արտահայտել, շատ ուրախ կլինենք։ Բայց վրիպակցյանեք, թե չեք գտնի։ Շնորհակալություն եւս մեկ անգամ եւ մինչ հանդիպում։ Շնորհակալություն։